Horizon și-a unat cum e așchata în căbarebde. Sa este ni artakin gorțerina harar Ararat Mirzoyan, era cu sasruițe unețel, Franța e artakin gorțerina harar Jean-Yves Le Drian Hed. Se ruța chitnere când ar chelen, dar arăta șorgeana e mici azgaina în vătangucean, dar în cifoh mici ar carțer. Ararat Mirzoyan e ici gorț în cheroci nenești ca ea cel haestani het sahmana gotum, e vlerna e în harabahum, adrebegeanii cohmit, sa drancnerie, fera datari regimi și-a unat ca când hahtum nerii het evancov, stecht sfați, ia viceaca, ca hakația cam băniac suțiană, tiria havorelu, hocheba. Ancen șumner gorțadrelul pastere. Era cu sazruiți intați cum gohmere când în archelen, machi ca un adruțean, ca căcaniev, ca căcația ca nirea vânctării micias gain, dar și nagriev, Helsinki, Ezra Pachici, Acti Himamvra, ca căcuțean, paimana grișul, ceaia stanie, va drbegeani micev, bana acțiuner scxelum, vera bere o harțer. Ai sa mata extum, ieri cu stec care vor vele, ea hăcăminski, hâmbi, hamana hăgahuțean, dere. Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հրավիրել է անվտանգության խորհրդի նիստ։ Քննարկվել են հանրապետության առջև ծառացած ներքին և արտաքին մարտահրավերների հաղթահարմանը վերաբերող հարցեր։ Երկրի ղեկավարը պետական գերատեսչությունների պատասխանատուներին մի շարք հանձնարարականներ է տվել կարճաժամկետ և երկարաժամկետ անելիքների վերաբերյալ։ Արցախում ամբողջովին ավարտվել են վնասված գազատարի վերանորոգման և ստուգման աշխատանքները, իսկ գիշերը բնական գազը արդեն իսկ մատակարարվել է Արցախ գազ ընկերության ընդունման կետ։ Այս մասին Telegram-ի իր պաշտոնական էջում գրել է Արցախի պետական նախարար Արտակ Բեգլարյանը։ Նրա խոսքով արդեն բաժանորդների կեսից ավելի գազամատակարարումը վերականգնվել է և առաջիկա ժամերին բոլորը կստանան բնական գազ։ Հատկանշական է, որ այսօր Ստեփանակերտում շուրջ 30-ից 40 սանտիմետր ձյուն է նստել, իսկ Արցախի այլ բնակավայրերում նույնիսկ ավելի շատ, ինչը բացառիկ է մարտ ամսվա համար։ Եվ նման պայմաններում Արցախի բնակչությունը զրկված էր բնական գազից ավելի քան 11 օր ադրբեջանական արեստական և դիտավորյալ խոչընդոտների պատճառով, գրել է նա։ Արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը միջազգային գործընկերների հետ միասին երեք շրջայց է կատարել Արմավիր քրեակատարողական հիմնարկում, որտեղ տեղադրվել է տեսահասկման համակարգ, այն բաղկացած է շուրջ 400 տեսախցիկներից։ Տեսահասկման համակարգի տեղադրման նպատակն է ապահովել քրեակատարողական հիմնարկի թափանցիկ աշխատանքը, քանի որ տեսախցիկների օգնությամբ հնարավոր կլինի վերահսկել և վերացնել քրեակատարողական հիմնարկներում տարիներ շարունակ կուտակված խնդիրները։ Նախարար Կարեն Անդրեասյանը շնորհակալություն է հայտնել միջազգային գործընկերներին արդարադատության ոլորտում իրականացվող բարեփոխումներին մեծ աջակցություն ցուցաբերելու համար։ Իդեպ առաջիկայում արդի քրեակատարողական հիմնարկը ևս կունենա արդի տեսահասկման համակարգ։ Նախ ուզում եմ ասել, որ այս տեսախցիկների համակարգը միայն միակ ձևը լուծումը չէ, որպեսզի մենք պայքարենք ապօրինությունների դեմ, սա ուղղակի մեծ պայքարի մի փոքր մասն է, շատ կարևոր մաս է, և տեխնոլոգիաները ընդամենը միջոց են, գործիք են, որպեսզի մարդիկ, այստեղ աշխատող մարդիկ, քրեակատարողական ամբողջ համակարգի մեր ծառայողները կարողանան պայքարել ապօրինությունների դեմ։ Տեսախցիկները իհարկե տեղադրված չեն խցերի ներսում, և դրանք մարդու իրավունքների նաև ազատազրկված մարդկանց անձնական կյանքի իրավունքների պաշտպանությանն են միտված, որպեսզի մարդիկ ունենան իրենց մասնավոր հատվածը, և իհարկե այդ մասնավոր հատվածում ևս կարող են տեղի ունենալ ապօրինություններ, և մենք դա շատ լավ գիտակցում ենք։ Հատկապես ապօրինությունների շրջանառությունը, դա կլինի թմրանյութ, թե կլինի խաղեր, թե կլինի ճնշումներ, այդ տեսակ շրջանառությունները լինում են խցերից մի խցից մյուս խուց գնալու ճանապարհին, և երբ համակարգը, օրինակ քրեակատարողական հիմնարկը ամբողջովին կույր է, այսինքն չունի այդ պատկերացումը, թե ինչ շարժ է տեղի ունենում, մենք կորցնում ենք հետևելու ապօրինությունները բացահայտելու մեր հնարավորությունները։ Այս համակարգը դադարեցրել է մեր քրեակատարողական ամենամեծ հիմնարկի կուրությունը, և այսուհետ մեր օպերատիվ ծառայությունը կունենա ավելի լայն հնարավորություններ հետևելու, թե ինչ շրջանառություն է տեղի ունենում, և ճիշտ է, սա ամբողջությամբ չի լուծի ապօրինությունների հարցը, բայց էականորեն կնվազեցնի։ Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողությունները շարունակվում են, Կիևի արվարձաններում մարտերը շարունակվում են, Մարիուպոլը ամբողջովին շրջափակված է։ Ռուսաստանն ու Ուկրաինան թարմացված տվյալներ են հայտնել ոչնչացված զինտեխնիկայի և ռազմական ենթակառուցվածքների վերաբերյալ։
Ucrainայում Ռուսաստանի ռազմական գործողությունների 24-րդ օրը նույնպես անցել է օթային տագնապի ազդանշաններով եւ պայթյուններով։ Գրետակոծությանը ենթարկվել Խարկովի պետական կառավարման ակադեմիայի շենքը։ Ուկրաինայի արտակարգ իրավիճակների ծառայությունը հայտարարել է, որ փրկարարներին հաջողվել է փլատակների տակից դուրս բերել մի տղամարդու, ով այնտեղ է մնացել 8 ժամ։ Կիևի մերձակայքում մարտեր են։ Մարիուպոլը շարունակում է մնալ շուրջ կալված։ Ուկրաինական կողմի փոխանցմամբ 5-շաբթի օրը ավերված Մարիուպոլի դրամատիկական թատրոնի շենքի փլատակների տակից հաջողվել է դուրս բերել ավելի քան 130 մարդու։ Սակայն Ուկրաինայի նախագահի խոսքով հարյուրավորները շարունակում են մնալ արգելափակված։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտարարել է, որ վերջին մեկ օրվա ընթացքում ռուս զինվորականները 4 հրթիռային հարվածներ են հասցրել եւ իրականացրել են ավելի քան 40 օթային հարվածներ։ Ուկրաինայի զինված ուժերի պաշտոնական ներկայացուցիչը նաեւ նոր տվյալներ է հաղորդել ռուսական ուժերի կորուստների մասին եւ նշել, որ ռուսական կողմը զգալի առաջընթաց չի գրանցել եւ հիմնականում փորձել է պահել նախկինում զբաղեցրած դիրքերը։ Ուկրաինայի հոպ ուժերն ու կործանիչները խոցել են հակառակորդի 12 օթային թիրախ, 2 ինքնաթիռ, 3 ուղաթիռ, 3 անոթաչու թռչող սարք և 4 թևավոր հրթիռ։ Բացի դրանից վերջին մեկ օրվա ընթացքում ուկրաինական ուժերը Նիկոլայևի և Սումիի շրջաններում ոչնչացրել են օկուպանտների տեխնիկայի մի քանի շարասյուներ։ Հակառակորդի կորուստները ճշտվում են։ Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը նաև հայտարարել է, որ երկրի զինված ուժերը զրկվել են դեպի Ազովիցով ելքից։ Իր հերթին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ առաջին անգամ կիրառել է կինժալ գերձայնային բալիստիկ հրթիռների համակարգը Իվանո-Ֆրանկովսկի շրջանում գտնվող ուկրաինական ստորգետնյա ռազմամթերքի պահեստը ոչնչացնելու համար։ Կոնաշենկովը հայտարարել է, որ գիշերը ռուսական ուժերը շարքից հանել են Ուկրաինայի 69 ռազմական օբյեկտներ, այդ թվում 3S-300 և 1 Բուկ M1, օդում խոցվել է ուկրաինական 12 անոթաչու թռչող սարք։ Ընդհանուր առմամբ հատուկ գործողության սկզբից ոչնչացվել են 196 անոթաչու թռչող սարք, 1438 տանկ և այլ զրահատեխնիկա, 145 բազմակի հրթիռահրետանային կայանք, դաշտային հրետանու և ականանետների 556 հրանոթ, ինչպես նաև 1237 միավոր հատուկ ռազմական ավտոմոբիլային տեխնիկա։ Բացի այդ, Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը երեկոյան հայտարարել էր, որ ռուս զինվորականները օգտագործելով գերճշգրիտ զենքեր հարվածներ են հասցրել Լվովի ավիագործարանին։ Ոչնչացվել են նաև պաշարների և ուկրաինական ռազմական տեխնիկայի պահեստները Նիկոլայևի և Ոզնեսենսկի արվարձաններում։ Միևնույն ժամանակ շարունակում են գործել հումանիտար միջանցքները։ Ըստ Ուկրաինայի փոխվարչապետի, մարտի 19-ին գործում է 10 հումանիտար միջանցք Դոնեցկի, Կիևի և Լուգանսկի մարզերում։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Ուկրաինայի շուրջ ստեղծված վիճակը քննարկել են Միացյալ Նահանգների և Չինաստանի նախագահները։ Ջո Բայդենը տեսակոնֆերանսի ընթացքում նախազգուշացրել է իր գործընկերոջը Ռուսաստանին աջակցելու դեպքում Չինաստանին սպասվող հետևանքների մասին։ Ըստ Սպիտակ տան տարածած հաղորդագրության, Բայդենը նաև ասել է, որ կողմ է Ուկրաինայում իրավիճակի դիվանագիտական կարգավորմանը։ Առաջնորդները համամիտ են եղել, որ անհրաժեշտ է պահել կապի բաց գծերը Միացյալ Նահանգների և Չինաստանի մրցակցությունը կարգավորելու համար։ Սի Ցինփինը իր հերթին հայտարարել է, որ Ուկրաինայում հակամարտությունը ձեռնտու չէ ոչ մեկին։ 10 գործակալության փոխանցմամբ Չինաստանի առաջնորդը նշել է, որ Ուկրաինայում ճգնաժամը այն չէ, ինչ կցանկանար տեսնել Պեկինը։ Սի Ցինփինը Բայդենին կոչ է արել ջանքեր գործարկել գլոբալ խաղաղության և հանգստության համար։ Մոսկվան մշակում է Միացյալ Նահանգների և Եվրամիության սահմանած պատժամիջոցների պատասխանը։ Այդ մասին հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության առաջին եվրոպական պետդեպարտամենտի տնօրեն Ալեքսեյ Պարամոնովը, այդ սահմանափակումները համարելով ոչ լեգիտիմ։ Միաժամանակ նա նշել է, որ պատժամիջոցները Ռուսաստանի ընտրությունը չեն։ Նրա խոսքով Մոսկվան երբեք չի օգտագործել օրինակ էներգամատակարարումը որպես ճնշման գործիք, և ռուսական ընկերությունները շարունակում են ամբողջ ծավալով կատարել Եվրոպական էներգակիրների մատակարարման իրենց պարտավորությունները։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը Անտոնիո Գուտերեշը Ուկրաինայում ռազմական գործողությունների պատճառով գլոբալ պարենային համակարգի փլուզման և սովի փոթորկի վտանգ է տեսնում։ Գուտերեշը Թվիտերի իր էջում գրել է, որ Ուկրաինայում ռազմական գործողությունները արդեն խաթարել են մատակարարման շղթաները, դրա համար էլ տեղի է ունենում վառելիքի, սննդամթերքի և տրանսպորտի գների կտրուկաչ։ Մենք պետք է անենք հնարավոր ամեն ինչ կանխելու վերահաս սովը և գլոբալ պարենային համակարգի փլուզումը, ընդգծել է Անտոնիո Գուտերեշը։
Հայաստանում 3 իրականացվել է 2416 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 32 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 1.3%-ը, ունենք 81 առողջացած, արձանագրվել է 1 մահվան դեպք, փաստացի հիվանդ է համարվում 2748 մարդ. Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ են Ամբերդ ամրոց և Քարիլիչ տանող ավտոճանապարհները, Բերդ Ճամբարակ, Վարդենյաս Լեռնանցքը, ինչպես նաև Ջերմուկ Գնդեվաս ավտոճանապարհները։ Սարավան Զանգեր Դիլիջանի ոլորաններից դեպի Բագրատաշեն ավտոճանապարհները փակ են միայն կցորցիչով բեռնատարների համար, մյուս տեսակի տրանսպորտային միջոցների համար դժվարանցանելի։ Դժվարանցանելի են նաև Սյունիքի մարզի բոլոր Վանաձոր Դիլիջան, Աշոտսկի և Ամասիայի Արագածի տարածաշրջանների Ալագյա Զարթիկ, Ջաջուր Քեթի, Լանջար Լուսաշող ավտոճանապարհները, Գեղարքունիքի, Սյունիքի, Արագածոտնի, Վայոցձորի և Շիրակի մարզերի մի շարք տարածաշրջաններում բուք է, Ստեփան Մինդալ Լարս ավտոճանապարհը փակ է, ռուսական կողմում կամ 400 բեռնատար ավտոմեքենա։ Այս ժամին այսքանը կհանդիպենք ժամը 18-ին։ Արագածոտնի մարզի Կաքավաձոր գյուղում ավելի քան 50 տարի առաջ մեկնարկած շինարարությանն ընտանիքի 3 սերունդ է մասնակցել։ Մաթևոսյանների 4 անձից բաղկացած ընտանիքում ծնողները հարմարավետ կյանքի փոխարեն զավակների ապագան ու բարձրագույն կրթություն ստանալն են առաջնահերթություն դարձրել, մի ամբողջ կյանք ապրելով Խոնավու մութ երկսենյականոցում։ Պապից թոռ հասած շինարարության ձգձգվող աշխատանքներն ավարտվել են 3 ամիս առաջ։ Ես սկզբից ունեցել ենք 2 սենյակ, կառուցել է պապիկս 1971 թվին։ 2 սենյակում ապրել ենք մոտ 50 տարի, որ բանակից եկել եմ, որոշեցի, որ պետք է ավելացնեմ, որովհետև ընտանիքը պետք է մեծանա։ Այս հարցում Մաթևոսյաններին աջակցել են Viva MTS-ն ու Fuller տնաշինական կենտրոնը։ Ավելի քան 10-ամյա գործակցության ընթացքում այս կազմակերպությունները միայն Արագածոտնի մարզում բնակարանաշինության ծրագրով աջակցել են 69 ընտանիքի։ Ինչ խոսք, ես շատ ուրախ եմ, որ ձեզ տեսնում եմ այսպես նոր տան պայմաններում, ուզում եմ խնդրեմ ձեզ անցյալը մոռանաք, թող անցյալի հուշերը մնան անցյալում, լավատեսությամբ և ուրախությամբ միշտ նայել դեպի ապագա։ Մենք ուրախանում ենք, երբ տեսնում ենք մարդու կյանքը դեպի դրականը կարողանում ենք փոխել և ավելի վճռական որոշումներ կայացնում ա, որ ինքը մնա հայրենի հողի վրա և ընդհանրապես լքելու մասին չի մտածի, ու դա ասում ա, որ արդեն մեր ծրագիրը հաջողվել ա և այդպես կշարունակի։ Մենք էլ ձեզանից ենք շնորհակալ։ Ամեն մի ծրագիր, որ կարողանում է այսպես հաջողությամբ ավարտվել, դա մեր հաջողությունն է նաև։ Եվ ընտանիքները, ես համոզված եմ, ծրագրից հետո կարողանում են վերակտնել իրենց և իրենց կենսակերպը արմատական փոփոխության ենթարկել։ Viva MTS-ն ու Fuller տնաշինական կենտրոնը միայն անցյալ տարի լուծել են 87 ընտանիքի խնդիր։ Գործընկեր կազմակերպությունների աջակցությամբ 10 տարվա ընթացքում նոր տուն ունենալու բերկրանքն արդեն վայելում է շուրջ 400 ընտանիք։ Շանթ հեռուստաընկերություն, Horizon։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։